Սյունիք շատ ոգևորիչ, շատ ընտիր. Այն պատկերները, տեսարանները եւ տրամադրությունները, որ փորձում են փոխանցել մեզ, մենք եւ համոզվեցինք, որ այդպես չէ, եւ միևնույն ժամանակ նաեւ այդ բոլոր ստերի կապանքները քանդելուն էր միտված, ցույց տալու համար, որ մարդիկ իրականում ինչ են մտածում եւ ինչպես են ապրում։ Աննկարագրելի է իմ տրամադրությունը այդ իմաստով, որովհետեւ մարդիկ ոչ միայն փողոցներում էին հավաքված, որովհետեւ հակառակ բոլոր բռնաճնշումների, հակառակ բոլոր ինչի մասնում միջոցների, որոնք գործադրում են, որ մարդիկ խուսափեն հանդիպումներից, ակնհայտ էր, թե տներից, թե փողոցներում, թե աշխատելիս, մարդիկ շատ ջերմորեն արձագանքում են եւ հասկացել են, թե ինչ է կատարվում երկրում, հասկացել են, թե այս ամբողջ ընթացքում ինչպես են ստի մեջ ապրել, ինչպես են իրենց խաբել անընդհատ։ Դուք երևի տեսել եք ձեր ընկերների, գործընկերների ռեպորտաժները, մի բար չկա չափազանցված, իրական պատկերներն են դրանք։ Խնդրեմ, ուրիշ հասան այսօր հայտի դարձավ, որ սահմանազատման հանձնաժողովները միայն վերջերս են միմյանց փոխանցել կանոնակարգը, սակայն մինչ այդ փաստացի թե Տավուշում, Կիրանցի հատվածում, թե Սրանիստեր մոտ տարիներ առաջ, հա, արդեն 2 տարի առաջ Շուրնուխի, Որոտանի հատվածներում փաստինֆո անուն չի ասել։ Հա, քանի ժամանակ է տեսնում, կարող չես ասել։ Փաստացի տարածքները անցել են Ադրբեջանի վերահսկողությանը, այս հանգամանքը, հա, ինչպես եք մեկնաբանում, ու նաև Սյունիքի կարևոր ռազմավարական նշանակության ճանապարհն է անցել։ Մտքիս տելեկը տվեց։ Բա հասկանում եմ ինչ մասն եք հարցնում, ուրեմն տեսեք, այս ամբողջ մեր այս ամբողջ ժամանակաշրջանում, երբ մենք աղաղակում ենք եւ ուղղակիորեն նշում ենք, որ սա ամբողջությամբ միտվածը մեր երկրին ստորացնելու եւ նվաստացնելու մեզ հակաօրինական ճանապարհով, միջազգային օրենքների, սկզբունքների, ինչ ուզում եք ասեք, հակասահմանադրական, հակամարդկային, հակաազգային, բոլոր եղանակ հակաբարոյական, բոլոր եղանակներ, ինչի մասին որ մենք խոսում ենք, բացահայտումը դուրս է գալիս։ Դուք եք արդեն վկայում, չէ՞, դրա մասին։ Եվ այս խնդիրը սկսել է Շուրնուխից, Սյունիքից։ Ուղղակի պետք է գնալ, երևի պետք է կազմակերպեմ մեծ թվով լրագրողներով գնալ, ուղղակի լրագրողներով գնալ, դուք դետալային տեսնեք, թե ինչ է կատարվել եւ ինչ է կատարվում։ Այն ինչ ասում են սուտը ուղղակի, սա հայրենը հանձնման ու պատերազմի գործընթացը, պատերազմ բերելու։ Ինչու պատերազմ բերելու? Որովհետև ամեն քայլը պարտադրանքը, հարկադրանք ու պարտադրանք։ Միտեղ եթե փորձեցին կանգնել, ասել, որ չէ, մի քիչ ուրիշ ձև անենք, սպառնալիքը ի՞նչն է, պատերազմ։ Սա են իրենք անում եւ դրա վրա են փորձում խաղալ, բարի։ Պաշտոնյաները հայտարարել էին, որ սահմանը տնտեսական նշանակության ճանապարհը պետք է անցնի Ադրբեջան, Հայաստան, ինչը կլինի որպես այլընտրանք Չինաստան, Ռուսաստան ճանապարհին, այսինքն արդյոք այն քայլերը, որոնք այժմ իրականացվում են նաև սահմանազատման գործընթացում, փաստացի կտրվում ենք նաև Վրաստանի հետ կապից, մյուս կողմից Իրանից, նայեք այդ բոլորի հաստանում, հաստանում ինչ է ասած, նաև ամերիկյան այդ բոլորի մասնագիտական պատասխանները եւ ներկայացումները կտրվեն մեր թե դիվանագիտական խումբից, թե իրավաբանների կողմից, այդ բոլորը մանրամասները կտրվեն։ Ինձ չի հետաքրքրում, թե Ամերիկան կամ մյուս երկրները ինչ են ասում, ինձ հետաքրքրում է մի բան, մեր հայրենիքը ինչ, մեր պետությունը ինչ վիճակում է հայտնվել, այն ինչ որ տեղի ունենում այսօր, տեղի ունենում հարկադրանքով
տեղի ունենում ճնշումներով, տեղի ունենում պարտադրանքներով։ Եթե դրան խառնված են որևէ ուժ, մեզ համար անընդունելի են։ Սկզբունքը դա է։ Սյունիքում այսօր չես կարող հանգիստ պտտել, ասենք մի տեղից մյուս տեղը գնալու համար, եթե քեզնից պահանջում էր ենթադրաբար 20 րոպե, այսօր քեզ ժամ, ժամ ու կեսը պահանջելու, այն էլ ինչպիսի ճանապարներով։ Իմիջայլոց ասեմ, այդ իրենց տարփողած, տարփողելը լավ բառ է իմիջայլոց, տարփողած այդ ասֆալտները, ճանապարները, քանդվում են, աչքից առաջ քանդված են դրանք, քանդված, նույնիսկ այդ գործը, որի մասին խոսում էին հպարտությամբ, ամբողջ ճանապարները ավիրված, քանդված են, իրապես պետք է երևի կազմակերպել, մեծ թվով գնալու, այդ դետալները տեսնելու, ամբողջ դետալները, նաև ժողովրդի տրամադրությունները հասկանալու, թե ինչպիսի տրամադրության մեջ են։ Դավիթ բեկ գյուղը գնացեք, տեսեք ինչպիսի տրամադրությունը մարդկանց մեջ, դո ներքին հանդը, շուրնուխ, հենց շուրնուխը, որ այդքան գովում են, կամ փորձում են շուրնուխ վաճառել մարդկանց վրա, իսկապես, եւ ճանապարհները տեսեք, այդ կոմունիկացիոն գծերը տեսեք, հասկանալու համար, թե մենք ինչ աղետի մեջ ենք ապրում, բոլոր առումներով աղետի, անշուշտ ես այդ չեմ ասում, միայն թողնելու այն իմաստը, որ ասում աղետի մեջ ենք ապրում, չէ, լուծումներն էլ կան, բոլոր իմաստներով կան։ Փազանուրեք, որիսում այդ հունիսի 12-ին տեղի ունեցած դեպքերի ձայնագրությունները ինչ-որ տեսպանատուն է ուղարկվել, և այդ տեսպանատունից պատասխան է ստացվել, որ ավելի սարսափելի են, բայց ավելի սարսափելի չէ, քան գործակալների իշխանության կալը։ Որ երկրի տեսպանության մասին է։ Ես հիմա ասացի էլ, չէ, կեսն եք լսել, ես ասացի, չէ, որ այս պահին իրավասություն չունեմ հայտնելու, երբ մարդկանց հետ կճշտեմ, նամակագրությունը, այնպես չի, որ խոսքի մեջ ասել են։ Ձեր գլխին է պահել, թողեք, այս անձևանոցները թողեք, հլը տեսնեմ դիմանալու են, թե չեն։ Ես ուղղակի հիմա իրավասությունը չունեմ, երբ մարդկանց այս թույլտվությունը կստանան, հարմար պահի, գրավորը դա, կասեմ, խոսակցությամբ չի, անկեղծ եմ ասում։ Հայաստանում դուք Ռուսաստանն եք, Նիկոլ Փաշինյանն էլ դեպի արևմուտք տանող գործիչն է, հանրաքվեն նույնիսկ… Մեծ-մեծ խոսացի գնան, աստված պատժեց, ասեց մեծ-մեծ մի խոսան։ Չեկա, կելի բերչը, կարնիք բարյուր։ Երեխան Ռաստովից է, ապան չի կարող կան, որոշ պայմաններով, եկելա հենց ձեզ տեսնելու, ձեզ համար հատուկ մի հատ բանա բերը, ինքը կբացատրի, ես չգիտեմ ինչա։ Ստեղ չվելը։ Հա,
ինքը բացատրի Դավիթ ջան։ Բացատրի Վալես։ Ասա Վալես։ Այերին գիտես։ Ասա։ Նիկոլը։ Նիկոլը դալիսա մենակ։ Փող իսկ մենք ժողովուրդով դալիս ենք մենակ սիրտ։ Ահա Վասիկ։ Մեր Դավիթը նկարելը այս կողմը չարիկնը Նիկոլ անունով իր տեսքով գրվածը դոլար, այսինքն փող եւ պաշտոն, այս կողմն էլ ժողովուրդն է սրտով։ Տեսեք, եւ ինչ է լինելու։ Այստեղ ծաղիկը սևը, այստեղ ծաղիկները երբներանք։ Գիշերը մինչև ժամը 4-ը արելա։ Ինչ է լինելու, այս ինչ է բալես։ Արմենիանը։ Ես էլ Հայաստանն եմ։ Հիմա ով ում ձեռքը կհասնի շուտ։ Ոսա։ Երկրորդ Հայաստանն է։ Մենք պիտի չէ հաղթենք։ Հա։ Սիրտը պիտի հաղթի, չէ՞, Չարիկին։ Ապրես բալես։ Շատ շնորհակալ եմ։ Արի մի հատ նկարվենք։ Վերջ։ Այլևս խռով, բաց։ Բաց է, սիպա։ Այո, 4 ինգատ է։ Սրպազան որ երկար բարակ չասեմ, կարճ, Նիկոլ Փաշինյանը Հայաստանը տանում է արևմուտ, դուք ուզում եք կանգնեցնել։ Մենք Հայաստանը տանում ենք Հայաստան, ամբողջ աշխարհակաղակական արավիրքը ինքն է բերել, Չարիքը բերել է մեր երկիր։ Այսքան անցյալ օրը իտալացի մի շատ կարևոր վերլուծաբանի հետ եմ հանդիպել, ես ոչ մի բան չեմ ասել, իր վերլուծում են մարդիկ, չէ, աշխարհը վերլուծում են, շարժեն են տեսնում, ինձ ինչ է ասում մարդը, հարցը տալիս, ասում է, այսքան լարվածություն աշխարհակաղակական, բացի այն պատերազմը, որ տեղի է ունենում ուկրաինական ճակատում եւ այլն, այսքան լարվածություն, ասում եմ, ուրիշ տեղ չկա, որքան Հայաստանում այսքան լարվածություն աշխարհակաղակական, ով է բերել սա մեր երկիր, ինչու պետք է լիներ սա մեր երկրում, ես չեմ ասում, չէ՞, մարդիկ վերլուծում են, դրսից նայում են, զարգացումներն են գնահատում, փորձում են շրջան առ շրջան, այսպես իրաց սիրած բառով, ռեգիոն առ ռեգիոն տեսնել ինչ է տեղի ունենում, որտեղ ոչ միայն այսպես ասած արևմուտք հյուսիս հակամարտությունն է, այլ նաև հարավ, արևելք, այսինքն բոլոր կողմերից, բոլոր կողմերից, ով է բերել սա, հիմա մեզ համար դա այդքան ցանկալի է։ Հիմա ձեզ դիրքավորել են որպես Ռուսաստան, իրենց արևմուտք Հայաստանն էլ հետեպև Եվրոպա։ Ոչ արևմուտք են ճանաչում, սիրելիս, ոչ գիտեն արևմուտքն ինչը, իրենց ակնկալիքը մի բանը, որտեղից կարող են փող բերել, փողն էլ բերեն ինչ անեն, իրենց աթոռները պահելու համար, այսօր այնքան տեղեր իրենք չեն վճարել, միլիոններով չվճարված, զուտ իրենց աթոռները պա, որտեղից կարող իրենց լեզվով, կարող են իրենց լեզվով ասած փող քերել, այդտեղ էլ գնում են, հիմա վաղը մի քիչ
հողի աղբյուրները թուլանան, ուրիշ տեղ են գնալու։ Ադրբեջանից, Թուրքիայից, որտեղից են։ Ես չեմ կարող ասել Ադրբեջանից, Թուրքիայից, ուղիղ կերպով թե ոչ, չեմ կարող ասել, բայց մեկ փաստ ակնհայտ է։ Բյուջեից։ Չէ, եվրոպական փողեր են խոստանում, արևմտյան փողեր են խոստանում, էլի թող խոստանան, էլի թող բերեն, բայց ինչին ծառայեցնեն։ Հարցը դա է, ինչին են ծառայեցնում։ Իրենց պաշտոններին, աթոռներին։ Քանի միլիարդով է բազմապատկվել մեր արտաքին պարտքը։ Հիմա նորից լսում եմ, որ արտաքին պարտքի համար արտահերտ բան պետք է անեն, խորհրդարանիստ։ Արտաքին պարտքը ավելացնելու, որտեղից են այս գումարները, ինչու է ժողովուրդը հայտնվել վարկային այդքան մեծ բեռի մեջ, և օգտագործածնել ինչի համար, ինչ զարգացումներ, մեկը թող ցույց տան։ Նոր Սյունիքից են գալիս, հենց այսօր առավոտյան կամ երեք գիշեր, այդ ասֆալտն էլ որ արել են, գնացեք տեսեք ինչ վիճակում է, անկեղծ ասում եմ ձեզ, մի բար չեմ չափ, մեր անելիքը ճշմարտության մասին խոսելն է, ոչ թե ինչ որ ձևը փորձել դիվիդենդներ հավաքել, ոչ, նույնիսկ այդ գումարները բերած, թող ցույց տան ինչի վրա են ծախսում։ Ժողովրդի հաշվին արտաքին պարտքը մեծացնելով անընդհատ, արդեն 6 միլիարդ մեծացրել մոտավորապես, 5.5-ից կհասնի 6-ի, հեռուչի օրը։ Չէ, ցույց տան ինչի վրա, շոշափելի ասեն, այս սա է եղել մեր զարգացումը, թող ցույց տան։ Կա, հիմա երկրորդ բան ուզում եմ ասել, իրենք շատ լավ գիտեն, որ սա եւ այդպես է լինելու, եւ այդպես է, շատ այդպես է, իրենք ինչքան ուզում են թող ասեն, իրենք դիրքավորվել են արևուտ, մենք դիրքավորվել ենք ռուսա, ոչ, հիմա ես ձեզ ասեմ, ամեն, հիմա ասեմ ձեզ, համբերեք, համբերություն, նա ճպտա, ապրես, ինչ ուզում են թող դիրքավորեն, այդ չի խնդիրը, մեր շարժման բովանդակությունը հետևյալն է, ինքը այնտեղ չարիքա, սատանա, մահ և դժբախտություն, այս շարժումը դրա մասին, այդ պոկելու մասինը, չարիքը վերացնելու մասինը, մենք որևէ ուժի հետ, որևէ խնդիր չունենք, բացարձակ, եւ ես սկզբից էլ ասել եմ, հիմա էլ եմ ասում, Հայաստանը պետք է ունենա հականերից հրաժարվող քաղաքականություն, չի դիմանա մեր երկիրը, ոչ մի բանի, այս աշխարհակական բախումները մեր օգտին չեն ոչ մի անգամ, ինչու է այդպես, որովհետև ոչ նպատակ ունեն սրանք, ոչ էլ օրակարգ ունեն, չունեն, չկա, մի ժամանակ ռուսների հետ էին ամբողջությամբ մխրճված, հիմա էլ են երևի, չգիտեմ, հիմա դարձել են արևմուտքի հետ անհասկանալի հարաբերություններով, չես հասկանում ինչի վրա են, Ադրբեջանի հետ հարաբերությունները հարկադրանքի պարտադրան, ոչ մի բանակցություն, ոչ մի բան չունեն, ոչ էլ երկխոսություն, ոչ մի բան, Թուրքիայի զանգում ասում են Պաղեստինի անկախությունը կճանաչի, չճանաչի, Պարսկաստանի Իրանի հետ անհասկանալի վիճակը, ոչ, չես հասկանում ինչ, այնտեղից եկած բաներն էլ, այսպես ասած ազդակներն էլ անհասկանալի, որ ինչ հարաբերություն, լավ, վերջապես ինչ հարաբերություն, որտեղ եք ուզում, Չինաստանը վերցրեք, որն եք ուզում, այսպես պատեպած զարկված, եւ մեկ նպատակով, որտեղից կարող են փող բերել իրենց իշխանության արյունը երկարացնելու համար, այսքան բան, հիմա Եվրոպայից են փող բերում, եվրոպացիներն են, Ամերիկայից են, Ամերիկա, ռուսները կտան, ռուսների հետ են, Իրանից կբերեն, Իրան, Չինաստան, Պակիստանն էլ եթե խառնվի այդ գործին, Պակիստան, Հունգարիայի հետ ինչ էին անում, չէ Սիլիբիլ էին անում, հիմա ինչ է տեղի ունենում, ինչ-որ բան, թե չէ, ոչ մի բան, որ երկիրն եք ուզում, վերցրեք, տեսեք հիմքի ինչն է հարաբերությունների, ինչ է։ Հազան, իշխանության կողմից կրկին անդրադարձել են շարժմանը, նշելով, որ առանց այն էլ է շարժումը, ինչին են անդրադառնում, դե ամեն դեպքում իրենց հարցազրույցներում անդրադառնում են, արելա մերը, ինչին են անդրադառնում, իրենք այնպես են անում, որ չվարի ամեն դեպքում, ասում են մեռած շարժումի մասին ինչ են անդրադառնում, վայ,
Լը մի րոպե։ Այստեղ այ ավազակ։ Ես երբ եմ եկել։ Որ առաջ։ Ավազակը պետության ներկայացուցիչ։ Այ քեզ չնախանձ անհանգստանալ։ Ո՞նց եք։ Ներս Արի կաճան։ Շատ հարազատ մարդիկ են։ Սիրտ ու հոգի մարդիկ։ Ասում են առանց այն էլ հեղինակազրկված եկեղեցին, էլ ավելի է հեղինակազրկվել եւ նրանք դրանից առանձնապես ուրախ են, քանի որ ինչքան թուլանում է եկեղեցու դիրքերը, այնքան ավելի ուժեղանում է պետությունը։ Ինչու՞ շուտ կգնան դժոխք։ Իրենց պետությունը ավելի է ուժեղանում այդպես։ Որ պետությունը։ Ինչ որ քանդել են։ Հա, ավելի ուժեղ քանդվի, չէ՞։ Են մնացած փշրանքներն են կվերջացնեն, կոչնչացնեն այդ պետությունը։ Պետություն են թողել։ Պետություն կա։ Փշրել են, ոչնչացրել են, այն արյունով քրտինքով կառուցվածը ոչնչացրել են ուղղակի։ Չկա պետություն, որպես այդպիսին փշրանքների վրա ենք մենք։ Այս մարդիկ են կրում այդ փշրանքներն, էլ զորով կրում են, բռնել են, ատամներով բռնել են, որ չկործանվի։ Պետության ցուցիչը ներքին հանդն է, գնացեք տեսեք։ Պետության ցուցիչը շուրնուխն է, գնացեք տեսեք, թե դրոշը որտեղ է խփած թշնամու։ Ցուցիչը տավուշն է այսօր, որ այդքան խոսեցին, մի միլիմետր հող չեն վերադարձրել այդ մարդիկ։ Հասկանում եք, այդ է պետությունը։ Պետությունը դա է, որ դրսի պետությունից Թուրքիայից ասենք զանգում են, ասում են Պաղեստինը կճանաչես, ու իրենք Պաղեստինը ճանաչում են, կամ Պաղեստին չլինի որևէ այլ երկիր, որևէ այլ խնդիր, կապ չունի։ Դա է պետությունը։ Թշնամուդ երկրի ղեկավարն ասում է սահմանադրությունը պիտի փոխեք, ասում են այո, պիտի փոխենք, ամեն ժանգլերություն անում են, որպեսի կետը փոխեն, որ բավարարեն են մարդու ասածները։ Էդա պետություն, դա պետությունը։ Ինք պետությունը քարտեզի վրա, բայց սրանց պատճառով եւ միջոցով պատված զրկել են ամբողջությամբ, ստորացրել են, նվաստացրել։ Իրանք պարզապես մի հատ ինչ հոգեբանության, մի հատ ինչ որ գործի վրա նստած մարդիկ են, որ այդ գործը քայքայում են ամբողջությամբ։ Իրանց համար ինչ պետություն, ինչ հայրենիք, ինչ իղձեր, ինչ երազանք, ինչ տեսիլ արդարության հասնելու։ Այսօր դատախազության կազմավորման 106-րդ տարեդարձն էր, Նիկոլ Փաշինյանը ելույթ էր ունենում եւ ասում էր այս ժողովը դատախազությունը կձերբակալեր սահմանադրությունը տևապես խախտելու համար, վերջին դրվագնել ահավասիկ տավուշը։ Հաջորդ մարտը այցելելու եք, որն է լինելու սրբազան։ Արագացոտն շատ հավանաբար իրան էլ հարց տվեք։ Արագացոտն։ Արագացոտն ո՞ր։ Շարժումը ակտիվ փուլ երբ է մտնում, ասում է թեժաշուն, երբ է լինելու թեժաշունը։ Այս իրենից Կորին ջան, էլ սրանց ակտիվ ի՞նչ անենք օրինակ։ Առաջ ավելի ակտիվ է փողոց։ Էլի կլինի Երևանում ակտիվ չի նայեք։ Նայեք շարժումը պետք է մենք այդ հոգեբանությունը ու տրամաբանությունից մի քիչ դուրս դիտարկենք։ Ինչու եմ սա ասում, որովհետև մեր մտքի մեջ այն է, որ Վարդան բարի օր, լավ եք, մեր տրամաբանության մեջ կամ տեսանելիության իմաստով մենք ուզում ենք, որ անպայման այս փողոցներում ինչ-որ բան տեղի ունենա, չէ՞։ Շատ բարի, դա այն ցուցիչն է, կարևոր ցուցիչն է, որը որոշակի իմաստով նաև այդ ազդեցությունն է գործում։ Բայց այսօր թե համացանցային տիրույթում, թե մնացած այլ ուղություններով, օրինակ Սյունիք այցելությունը ոչ մի բանով պակաս չի Երևան տեղի ունեցողից։ Զուտ տրամադրությունները իմանալու նաև մարդկանց, զուտ տրամադրությունները, ես ձեզ վստահեցնում եմ, այն ինչ որ մենք տեսնում ենք, չկա այդպիսի բան։ Դրա ընդամենը 2%-ն է
որ կարող է ճշմարտության մոտ լինել։ Մարդիկ զզված վիճակում են բոլոր առումներով։ Կապանում տեսակ ինչքան մարդեր հավաքվել։ Դեռ ճնշումները վրադիր։ Հիշեք սա։ Մարդկանց ճնշում են անխնա, ով մի քիչ կարողություն ունի կամ տեսանելիություն ունի, հաջորդ օրը ինչ որ տեղում է։ Կամ նախապես։ Սիսիանում տեսակ ինչ էր տեղում է։ Դո մեղրիում ենց, այդքան մարդկանց վախացնելու ճնշելու մեջ, գիտեք ինչ էին ասում մարդիկ մեզ, ասում են ցանկապատը, որ ցույց է տվել ագարակումը, մեղրիում են ասում։ Այսինքն մեր ասելիքները հասել է ամենտեղ, հասնում է ամենտեղ, մարդիկ վերլուծում են և ասում են նույնը ներքին հանդ։ Ինձ հարցում են, ասում են վերջը ցանկապատը գտաք թե չէ, իրենց է ասել է ցանկապատը ցույց տվել։ Հիմա ես դա եմ ուզում ասել, դա որոշակի իմաստով արդյունք է, թե արդյունք չի։ Արդյունք է անշուշտ։ Երկրի տրամադրությունն է փոխվել և փոխվում, և ավելիով է փոխվելու։ Մենք պետք է հասնենք նրան, որ ամեն անկյունում այս մարդուն հասկանա, որ ինքը չարիկը, սուտը, ինքը մահը, տուն ավերողը, գերեզման քանդողը, ներքին հանդը գերեզմանը չունի, այսօր փոխադրել են ներքին հանդը գերեզմանը, կորյուն։ Դուք պատկերացնում եք ով որ գյուղից է կամ համայնքից է, պատկերացնում եք ձեր համայնքում կամ գյուղում ժողովուրդ գերեզմանները վերցնի, տեղափոխի ասենք մայրբանք, համայնքային կենտրոն, գնացել են գյուղ ներքին հանդ, մարդիկ ներողություն են խնդրում ժամի առումով, որովհետև պիտի գնան 40-ունք, ասում լավ 40-ունքը գյուղի մեջ չէ, մենք էլ գյուղի մեջ ենք, մենք էլ կգանք, չէ, ասում են գյուղում գերեզման չկա, լրիվ տեղափոխել են, կեսը մնացել է, կեսը ավելը թուրքերին է մնացել, այն մնացածը տեղափոխել են, եղածով տեղափոխել են, ուր են գնում, գնում են Կապան։ Հիմա 40-ի արարողության համար մարդիկ ամբողջ գյուղով, մանավանդ գյուղացի է հարգված մարդ, վեր են կացել, գնում են Կապան։ Սա նորմալը, ես ուրիշ բան չեմ ասում ձեզ, մարդկային օրեն ընկալելի է սա։ Ես մարդ ուր գնացել է մահ, ավերակ, դժբախտություն, հետքերը նայեք, բոլոր հետքերը նայեք։ Եվ ներքին հանդում ինձ ասում են մարդիկ, ներքին հանդ է գնացել ցույց տվել այդ ինչ որ այդ ցանկապատ կոչոց, մարդը նստած նույն տաղավարում, ասում է վերջ է ցանկապատը, գտակ թե չէ։ Դուք կներես Կորյուն ջան, հիմա երկրի, մի երկրի ղեկավարի մասին, որ իր բնակչությունը այն երկիրը, որի երաշխավորն է ինքը, բնակիչները թեկուզ մի հոգի ասեմ, որ ինքը ստախոս է, դա նորմալ է դա։ Ասել եք, որ եթե նույնիսկ մենակ մնակ, եթք այլ անողը չեք, ձեր մասով, ինչպես ասում են, չեն կասկածում, բայց ձեր թիմակիցների մասով դուք կարող եք նույնը ասել, այն քաղաքական ուժերի մասով, ովքեր ձեր կողքն են, վճռականությունը։ Ես հասկանում եմ ինչ եք ակնարկում, բայց ես նորից ասում եմ, այս շարժումը ոչ մի պարտադրանք ունեցող շարժումը, ոչ մի պարտադրանք, մարդիկ կան կհուսախապվեն, մարդիկ կային վարկագծից կարողան նեղվեն, մարդիկ խոսույթը կամ խոսելիկը կամ գաղափարը իրենց ընկալումներին չհամաղ պատասխանի ի վերջո, մարդիկ կան շատ ջանադիր ընդունեն, այս շարժումը դրա մասին է, ինքը իրեն շտկելով, ուղղելով, առանց որևէ մեկին ոչ նեղացնելու, ոչ քաղաքական գնահատականներ տալու, ես ով եմ, որ որևէ մեկին քաղաքական գնահատ, ամեն մարդ իր ընկալումներն ունի, ովքեր հավատում են, ովքեր անձնականացրել են, շատ կարևոր բան եմ ասում, իրենց համար անձնական խնդիրը նաև, լուրջ ինչպես հաց ուտելն է, ինչպես գործի գնալն է, այդպես էլ է շարժումը, անձնական հարց է իրենց համար, ովքեր այդպես են մտածում, այդ մարդիկ են գնալու, առանց որևէ մեկին դուրս դնելու, նեղացնելու, այո, տարբերություններ կլինեն, հազարը մի բան կլինեն, կարող է բանավեճել լինի, խնդիր չկա, ես անձնապես կամ որևէ մեկը թշնամություն չունի որևէ մեկի հանդեպ, այդ պատկերը, որ ուզում ենք ստեղծել, բաժանվեցին, չբաժանվեցին,
մենք ոչ մեկը իրար այդ ամուսնական կոնտրակտ չենք ընկել։ Ոչ էլ ասել ենք թե բաներ պիտի ալիմենտներ պիտի վճարեն կամ ինչեր անեն։ Չէ, սա բնական ընթացքով շարժում է։ Կարող է մեր քաղաքական դաշտը իր փորձառության համապատասխան չի ընկալում դա այդպես։ Մի գուցե։ Բայց պետք է ընկալեն։ Պետք է խորքը տեսնեն։ Եվ ես ասել եմ, այս շարժման թիրախը մեկն է, սատանան պիտի գնա։ Վերջ։ Տեսկով էլ պիտի մաքրվի։ Չի կարող մնալ, թե հոգին, թե ոգին վերած այդ մահն ու դժբախտությունը, եւ թե տեսքը պիտի գնա, ձև չունի չգնալու։ Քաղաքական խորհուրդը ձևավորվեց եւ դրա նպատակը ո՞րն է լինելու։ Վաղ, վաղ։ Կատարում է ունենալու։ Ահա, սիրելիս։ Հասկանում եմ, գնալու ենք հեսա, վերջին հարցն է։ Վաղը կլինի ինչ-որ լինելու է, մենք կտեսնենք նախ քաղաքական դաշտից ովքեր են մասնակցում, ինչ առաջարկներով են մասնակցում, մենք որոշակի մեր պատկերացումները կբաժանենք, եթե ընդունելի է բոլորի համար կամ ոմանց համար շատ լավ, եթե չէ, չէ։